Տիկին Զորաբյան, իրոք դուք ամբողջությամբ ներկայացրեցիք, կարծես թե բաց կողմեր չկան։ Ընդհանրապես չի լսվում ինչ ասում պարոն Փամբուխչյանը, Ժողովուրդ ջան, բոլորը բոլորի հետ խոսում են։ Բայց մի քանի հարց ես էլ ամենայն ազնվությամբ առանց հեգնանքի, առանց որովիցե, հա, հումորի այս հարցը ինձ հետաքրքրեց, այսինքն տնային պայմաններում մուկ որսալու դեպքում, որ թակարդ են դնում կամ գիտահետազոտական նպատակով առնետների ներարկում է եւ այլն, սա նույնպես ներառվում է այս փաթեթի մեջ, թե դա առանձին ենք դիտարկում։ Պարոն Փամբուխչյան, ես հասկանում եմ ձեր հումորը, ոչ, եթե ձեր տան, եթե ձեր տանը կա բնականաբար առնետ եւ դուք ձեր կամ մուկ, դուք ձեր բնակ տարածքի հիգիենան պաշտպանելու համար ձեր կատուն որոշի ձեր մկանը բռնել, վստահեցնում եմ ձեզ, որ այս օրենքի շրջանակում դուք չեք ենթարկվի ոչ տուժի եւ ոչ էլ քրեական պատասխանատվությամբ։ Համենայն դեպս ոչ էլ կատուն, ոչ էլ ձեր կատուն կենթարկվի այս օրենքով որևէ պատասխանատվության։ Արձագանք։ Շնորհակալ եմ, ես ամեն դեպքում ասեմ, որ մեր տանը ոչ մկներ կամ ոչ առնետներ, ես ի սկզբանե նշեցի, որ առանց հումորի էր իմ հարցը եւ առանց հեգնանքի, ամենայն անկեղծությամբ, բայց դուք բավարարչապով պատասխանեցիք, ես կփոխանցեմ մեր հարևաններին, որ իրենց մկների եւ առնետների որսալու դեպքում ոչ մկները, ոչ առնետները։ Եթե փոխանցեք ձեր հարևաններին, որ իրենց կատուներին եւս, որոնք բնականաբար հիմնական այդ մկնավորությամբ են զբաղվելու, իրենք չեն ենթարկվի ոչ վարչական դուժի եւ ոչ էլ նուբարաշենում կկրեն իրենց պատիժը։